2004 թվականին Հայաստանում մեկնարկեց միջազգային հետազոտական նախագիծ, որի շրջանակում սկսեց ուսումնասիրվել խորհրդային մոդեռնիստական ճարտարապետական ժառանգությունը, հետխորհրդային երկրների տարածքում և սոցիալիստական երկրներում։ Նախագիծը լայն արձագանք ստացավ աշխարհում։ Հետազոտողներին ոգեշնչած առաջին շինություններից մեկը Սևանում գրողների միության հանգստյան տունն էր։ Հուլիսին Գեթի հիմնադրամը հրապարակեց Keeping It Modern ծրագրում 2016 թվականին ընտրված շինությունների ցանկը, որում ներառվեց գրողների Սևանի հանգստյան տունը։ Գրողների միությանը կտրամադրվի $130,000 դրամաշնոր հետազոտական աշխատանքի և վերակառուցման նախագծման համար։ Նախագծի գիտական ղեկավարը արվեստի քննադատ անկախ համադրող Ռուբեն Արևշատյանն է։ Նախագիծը կիրականացնեն մասնագետներ Հայաստանից և արտերկրից։ Նեղ մասնագիտական խորհրդատվություն կտրամադրի նաև Գետի հիմնադրամը։ Համալիրը մինչ օրս ուսումնասիրված չէ, առաջին հետազոտությունները կատարվել են հենց այս ծրագրի շրջանակում։ Հյուրանոցային շենքը 1932 թվականին նախագծել են Գևորգ Քոչարը և Միքայել Մազմանյանը։ Ռուբեն Արևշատյանն ընդգծում է, որ հենց 1932-ին տեղի ունեցավ Ստալինյան հայտնի ռեֆորմը, կապված մշակութային ոլորտի գաղափարական վերաձևման հետ, որի արդյունքում ձևակերպվեցին սոցիալիստական սկզբունքները, որոնց հիման վրա էլ ծնվեց այն ոճը, որ հայտնի է որպես Ստալինյան ճարտարապետություն։ Ուշ ավանգարդի լեզվամտածողությամբ նախագծված այս շենքը որոշակի փոփոխությունների ենթարկվեց շինարարության ընթացքում։ 1938-ին Մազմանյանն ու Քոչարն աքսորվեցին, իսկ 1953-ին առաջարկ եղավ վերափոխել շենքի արտաքին տեսքը Ստալինյան նեոկլասիկ ոճով։ Բարեբախտաբար Ստալինի մահից հետո նախագիծը չիրականացվեց։ 1963-ին, երբ երկու ճարտարապետներն էլ արդեն վերադարձել էին աքսորից, Քոչարին պատվիրեցին շենքի վերակառուցումը։ Արդյունքում հայտնվեց ևս մեկ տերաս և համալիրը ամբողջացավ ճաշարանային շինությամբ։ Ճարտարապետը շատ ներդաշնակորեն կարողանում է փող կապակցել այդ երկու շենքերը իրար մեջ, կրկին անդրադառնալով 20-ականների և 30-ականների այն կոնցեպտներին, որոնք որ փող կապակցում էին ճարտարապետության սոցիալական նպատակայնությունը, որպես ամենակարևոր բաղադրիչ և ճարտարապետության օրգանականությունը։ Կարծում եմ, որ առաջին մասնաշենքն էլ պակաս հետաքրքիր չի, այսինքն այդ բնակելի մասնաշենքը, այն պատճառով, որ դա համընկնում է Քոչարի և Մազմանյանի ստեղծագործական այն փուլի հետ, հենց որ իրենք փորձում էին կապ ստեղծեին հայկական մոդեռնիստական ճարտարապետության ավանդական, այսպես ասած հայկական ճարտարապետության հետ, որի բազմաթիվ օրինակներ ունենք, Երևանում շախմատի տունը նա, հետո ավելի ուշ Մազմանյանի այսպես ասած ղափանում արված շենքերն են և այլն, և դրանք այն նմուշներն են, որ գալիս են հակադրվելու այն հաստատված թեզը, որ կար խորհրդային տարիներին, որ դա Թամանյանն է, որ հղում էր տալի այսպես ասած հայկական ավանդական ճարտարապետություն և մոդեռնիստները դա դեմ էին դուրս գալի։ Ոչ, մոդեռնիստները այլ կերպ էին մոտենում, ավելի շատ ուշադրություն դեմ հայկական ճարտարապետության բովանդակությանը, քան ստե ձևին, այն դեպքում Թամանյանն ավելի շատ ուշադրություն էր տալիս ձևին։ Առաջինում շատ հստակ արևում, երկրորդը ես կարծում եմ, որ բնականաբար ժամանակները փոխվել էին և էդի պետք է հիշենք, որ այն ժամանակ է, որ խորհրդային միությունը աշխատիվ մեկ կերտերության հավակնություն ուներ և այլն, և տեխնոլոգիայի զարգացման ժամանակաշրջանում հենց որ թքած ունեին Սևանի մակարդակի վրա և հիդրոէլեկտրակայանների արդյունաբերության զարգացման համար կարելի է նույնիսկ այդ հրաշք լիճը, այսպես ասած, զոհաբերել, այդ ժամանակ Քոչարը այդ ժամանակի համար ֆանտաստիկ մի հատ լուծում է ընդհանրում, որ մեկ սյան վրա մի ամբողջ շենք է նստում, և նույնիսկ այս վերջը հենց որ մենք նայում ենք մեր ավագ կոլեգաների հետ, ովքեր ուրեմն կառուցվածքային առումով պետք է ուսումնասիրեն շենքը, նույնիսկ իրենց համար շատ տարօրինակ է, որ այդ ժամանակ նման համաձակ որոշումներ և լուծումներ են օգտագործվել։ Կարծում եմ երկուսն էլ իրենց ուրույն տեղ ունեն իրենց ժամանակի մեջ, և կարծում եմ, որ եթե մենք կարողանանք դա հավուր պատշաճի և ուսումնասենք և ներկայացնենք, դա կարող է շատ փայլուն նախադեպ լինի։
Հանգստյան տունը հանձնվել է գրողների միությանը 1934 թվականին։ Այդ ժամանակվանից այն շահագործվել է գրեթե անընդմեջ։ Վերջին տարիներին սեզոնի ընթացքում Հանգստյան տունը 30-ից 40 այցելու է ունենում։ Վերջին վերանորոգ 80-ականներին եղել, դրանից հետո կոսմետիկ թեթև այդպիսի բաներ եղել, մենք խողովակներ փոխեցինք, այսպես հիմնական արվելու պահերը, այստեղ սենյակներ կային ներքևի հատվածում ամբողջովին վերանորոգեցինք, ու այս 3 տարվա մեջ ունենք մեր մշտական, այսպես ասած, սիրահարները, որտեղ ինքը իր թե դիրքը Հանգստյան տան, հա, թե այս մթնոլորտը, մարդիկ կան, որոնք գալիս, սիրահարվում են ու ամեն տարի գալիս են այստեղ հանգստանալու ու շատ գալիս են տուրիստներ։ Առաջիկա տարում կկատարվեն տեսական եւ պատմական, ինչպես նաեւ կառուցվածքային հետազոտություններ։ Այս աշխատանքի հիման վրա կիրագործվի նախագծի երկրորդ փուլը՝ պահպանության կառավարման պլանի մշակումը։ Կառավարման պլանի համաձայն պիտի կարգավորվեն ամենատարբեր մակարդակի հարցեր, սկսած շինությունների իրավական կարգավիճակից մինչև հետագա շահագործման կանոնները։ Դա, այսպես ասած, նոր պրակտիկա է, մասնավորապես արդի ճարտարապետության պահպանության հետ կապված։ Մի բան, որը այստեղ շատ նեղ մասնագիտական շրջանակներում զուտ տեսական մակարդակի վրա է հայտնի, և խոսքը չի գնում միայն Հայաստանի կոնտեքստի մասին, այսինքն շատ քիչ երկրներ կան աշխարհում, որոնք այդ պահպանության կառավարման պլանը կիրառել են այսօր իր ամբողջ, այդպես ասած, հա, մասշտաբով։ Երրորդ փուլում աշխատանքային խումբը կներկայացնի վերականգնման նախագիծը էսքիզների եռաչափ անիմացիայի տեսքով։ Նախագիծը կավարտվի գիտաժողովով, որին կմասնակցեն խորհրդային մոդեռնիզմ ուսումնասիրող լավագույն մասնագետները, ինչպես նաև արդի ճարտարապետության պահպանությամբ զբաղվող միջազգային առաջատար կազմակերպություններ և փորձագետներ։ Համալիրի հետագա ճակատագիրը կորոշվի հիմնվելով այս բոլոր փուլերի հաջողության վրա։ Բուն վերականգնողական աշխատանքները ծրագրվում է ավարտել մինչև 2020 թվական։ Շենքերի վիճակը մասնագետները գնահատում են բավականին լավ, քանի որ տասնամյակների ընթացքում դրանք զգալի փոփոխությունների չեն ենթարկվել, չի աղավաղվել դրանց ընդհանուր հորինվածքն ու նշանակությունը։ Սակայն, այնուամենայնիվ, ժամանակը և ծուղ միջոցներով իրականացված վերանորոգումները հետք են թողել։ Մենք այս պահին գրեթե տեղեկություն չունենք, ինչպիսին է եղել սկզբանե շենքի ներքին տարածության կազմակերպումը և էլեմենտները, դիզայնի և այլն։ Կարծում եմ, որ դա բավականին լուրջ մարտահրավեր է, որտեղ պետք է փորձենք նախատիպերի ուսումնասիրության միջոցով ենթադրենք, որ ինչպիսին պետք է եղած լիներ։ Երկրորդ խնդիրը, որ Ռուբենի գաղափարն է, որ շատ հավանում եմ, որ մենք ոչ միայն պետք է գնանք, հասկանանք, որ այդ ժամանակ շենքը, որ նախագծվել է, ինչպիսին է նախագծվել, այլ իրանք ինչ էին ուզում անեին, և հասկանալ միգուցե իրանք ինչ-որ բան ուզում էին անեն, որ այդ ժամանակ տեխնոլոգիան հնարավորություն չէր տալի, հատկապես այդ ապակեպատ հարթություններ և այլի մասով։ Կարծում եմ, դա բավականին հետաքրքիր մարտահրավեր նաև մեզ համար, որպես թիմի, այսպես ասած, անդամներ, որոնք հասկանանք, որ արդյոք հասկանաս քոչարը ոնց է մտածել 60-ականներին։ Եվ երրորդ բաղադրիչը, որ միգուցե ավելի հետաքրքիր, փորձենք այնպես անել, որ հատկապես հյուրանոցային մասը կարողանա տեղավորվել ներկայիս հյուրանոցային, այսպես ասած, տրամաբանության մեջ, ենթակառուցվածքների մասով, հովացում և այլն, որոնք կարծում եմ բավականին բարդ խնդիրներ են լինելու։ Ռուբեն Արևշատյանը համարում է, որ տարբեր ժամանակաշրջաններում մարդկության ծնած գաղափարները մարմնավորող մշակութային օբյեկտները կենթանի են պահում մարդկանց հուշերը և գաղափարների և դրանց որոնումների մասին։ Կորցնելով այդ մարմնավորումները, մարդկությունն առերեսվում է պատմության կրկնության վտանգին և անհրաժեշտությանը։ Վերջին 20-30 տարիների պատմությունը համաշխարհային կտրվածքով, երբ իրապես արդի մշակույթը, այդպես է, և մասնավորապես արդի ճարտարապետական ժառանգությունը լուրջ անտեսված էր, գլոբալ առումով էր անտեսված, այդ վերանայումները այսօրվա դրությամբ իրանք պատճառաբանված են, որովհետև բոլորը անցան այդ ցնցումների միջով, և խնդիրը առաջացել այսօր իրապես անհրադառնալով այդ ժառանգության պահպանությանը, թե կոնցեպտուալ առումով, թե ֆորմալ առումով, դա ենթադրում է նաև շատ խորը մշակութային վերանայման մի պրոցես, որը անցնում է այսօր ամբողջ աշխարհը։
Եվ շատ ուրախալի է, որ այդ գլոբալ վերանայումների մեջ Հայաստանը կրկին առաջատար ուրեմն պոզիցիայի մեջ է։ Գետի հիմնադրամի Keeping It Modern ծրագրի շրջանակում առաջին դրամաշնորները տրամադրվել են 2014-ին։ Անցած տարիներին Գետի ուշադրության կենտրոնում են հայտնվել աշխարի ամենահայտնի ճարտարապետների աշխատանքներ, այդ թվում Սիդնեյի օպերայի շենքը, Ֆրենկ Լոյդ Ռայթի Ռոբի Հաուսը, Լե Կորբյուզիեի մոլիտոր բնակելի շենքը, Վալտեր Գրոպիուսի տունը Լինկոլնում եւ այլն։ Մի շատ այդպես ասած հուզական պահ կա այս ամեն ինչի մեջ, բայց որը որ վերաբերվում է նաեւ այդ շենքերի արժեքին, որտեղ շատ հաճախ այդ խնդիրը հարցը առաջանում է, ինչու՞մն այդ շենքերի արժեքը։ Մի քանի օր առաջ էր ճարտարապետության թանգարանի արխիվները, երբ նայում էի Գևոր Քոչարի նամակների մեջ, մի քանի անգամ հանդիպեցի ուրեմն հուշեր եւ նոթեր կապված նրա հանդիպումների հետ, ուրեմն Բաուհաուզում Վալտեր Գրոպիուսի հետ։ Երբ Քոչարը եւ Մազմանյանը սովորում էին Ֆուտեմասում եւ նրանք այդպես ասացա շատ կարեւոր դերակատարում ունեին ընդհանրապես ուշ ավանգարդի կոնցեպտուալ դրույթների ձևակերպման մեջ, ինչպես բազմաթիվ ճարտարապետներ, խոսքը գնում է շատ հետաքրքիր, շատ ինտենսիվ եւ քիչ հայտնի տեսական ընդհանրապես դիսկուրսի մասին, որը որտեղի էր ունենում, եւ հայ ճարտարապետները այդ դիսկուրսի մեջ նրան գրավում էին այդպես ասացա առաջատար տեղեր։ Ճարտարապետությունը, որը որ նրանք առաջարկում էին, նույնպես հա առաջնագծի վրա գտնվող ճարտարապետություն էր, այն բացարձակապես գավառական չէր, այն բացարձակապես չէր տարապում թերարժևորման բարդույթով։ Ինչ որ տեղի ունեցավ դրանից հետո եւ այն վերաբերմունքը, որը տեղի ունեցավ այդ մեծ մշակութային քաղաքակրթական խզումից հետո, խորհրդային միության փլուզումից հետո, տարինակ կերպով այսօրվա դրությամբ այս նախագծի շրջանակներում մենք տեսնում ենք, թե ինչպես երկու ճարտարապետ, օրինակի համար, հա, Վերցեն Գևոր Քոչար կամ մի քանի ճարտարապետ, Գևոր Քոչար, Միքայել Մազմանյան, Վալտեր Գրոպիուս, հա, լինելով տարածանորեն հերացված, պատմականորեն խզված եւ հերացված, մեկ էլ նորից եկան եւ մի նախագծի շրջանակում հայտնվեցին կրկին նույն հարթության մեջ։